Արտավազ Միրզոյանն է, 86 տարեկան, պապիկը Չինարիի բնակիչ է։ Իրեն ինչ հիշում է, միշտ Ավուշի մարզի այս սահմանամերձ գյուղում է ապրել։ Կատակով նշում է, հիմնական ծնվել եմ այստեղ։ Շատ երջանիկ կյանք եմ քաշել։ Երիտասարդ ժամանակ եղել եմ բրիգադիր, ֆիրմայի վարիչ, հողագործ, ԵՄԵԼ ԱԳ-ի մշակույթ։ Տարվա բոլոր եղանակներին չէ, որ մարդիկ այսպես հավաքվում են, նրանցից յուրաքանչյուրն իր բաղ ու բաղչին է նայում։ Չինարիում հիմնականում այգեգործությամբ անասնապահությամբ են զբաղվում, ինչպես Արդավազ պապն է պատմում, դա էլ վտանգված է արդեն։ Նա դիրքից է տովել են երկու չոբան սպան, ու 16 խոշորը առաջայատար է, մեզ շատ են տուժել մեզ, լակլ ենք էլ։ Հենց այս լավատեսությամբ էլ ապրում են Չինարիում, մի վայրում, ուր կյանքն ու մահը հավերժ բարեկամներ են, մի օրան, որի բնակիչներին երբեք չի լքում պայքարի ու արարման ձգտումը։ 200 տարեկան Չինարի ծառն է եղել գյուղի անվանակոչման պատճառը։ 350 տնտեսություն, 1283 բնակիչ ունեցող գյուղը 1080 հեկտար հողատարածությունից ընդամենը 200-ից 300-ն է մշակում։ Բնակչությունը օգտագործում է ընդամենը գյուղնշանակության հողերի 30%, 70% գնում են կամ մականապատված տարածքներն են, կամ անմիջապես կրակոցների ներքը, որը հնարավոր չէ, որ մոտեկանանք և մշակենք այդ տարածքները։ Խոսում են գյուղատնտեսության վրա, որ գյուղատնտեսությունը պետք է զարգացնենք, նույնիսկ քառավարական որոշումներ ենք արտասնում։ Վերջին 3 տարիների ընթացքում բավականին աջակցություն կա, պետության կողմից տրամադրում է վառելիք, նորմալ սակագներով, պարարտանյութ, իհարկե նաև սերմացումներ աշտանացան ծորենի։ Բայց բոլոր դեպքերում այդ եղած հողերով մշակում ենք, հիմա մեր մոտով մի գետ է հոսում, խնձոր ու գետ է կոչում, այդ գետը ադրբեջանցիներն են օգտագործում, հիմա գյուղացին հիմա ջրելու ժամանակ նա, որ պետք է արգիները ջրենք, բանանենք, ջուրը հոսում է, բայց այնքան սպասելու են, որ կարողանան փողը մեզանից վերցնել նոր ջուրը թողը։ Տարածքը գտնվում է ցածրադիր գոտում, գարնանային աշխատանքները մեկնարկել են, նախկինում Չինարին առաջադեմ է եղել, հպարտության պատմում են, որ այստեղ մշակել են ծխախոտ ու խորհրդային միության տարիներին աշխորին էլ 50 ռուբլու ապրանք տվել։ Ներկա պահին Չինարիում գյուղատնտեսությամբ զբաղվելը փորձություն է։ Գիշերն ենք մտեկանում և մշակում, որ տեսանությունը վատ լինի, կամ ասենք անպամած օրերին, այն էլ միան ձերքով, ձերքի աշխատանքները, իսկ տեխնիկան չի կարողանում մտնել։ Չնայած պատերազմը վաղուց ավարտվել է, այնուամենայնիվ այստեղ դեռ անցած գնացած օրերից ոչ թե հուշեր, այլ իրական պատկերներ են մնացել։ Կրակոցները դեռ հնչում են։ Չինարիում յուրաքանչյուրի կյանքը մազից է կախված, երջանիկ պատահականությամբ են առօրյա խնդրող փողոց դուրս եկողները մնում կենդանի։ Կյանքի և մահու սահմանագծում ապրում են մարդիկ, արարում և չեն լքում բնակավայրը, հանուն իրեն զոված զավակների և հանուն այդ նույն զավակների երեխաների ապագայի։ Նազել Էլբակյան, Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։